Շնորհակալություն հրավերի համար։ Ասեմ, որ Սոչի հանդիպումը ցույց տվեց, որ ինչպես միշտ մեր իշխանությունները պատրաստ չեն նման հանդիպումների, չեն օգտագործում այն դիրքային առավելությունը, որ ունենք մենք։ Նկատի ունեմ, եթե ասենք օրինակ Ալիևը չխոսեր ՄԱԿ-ի բանաձևերի մասին, ապա ինչ պիտի ասեր Սերժ Սարգսյանը, ավելի ճիշտ ինչ ասեց, եթե հանում ենք այդ մասը, ընդհանրապես խաղաղ ճանապարհով դա, որ ասում արդեն քանի տարի խոսում են այդ մասին, բայց իրականում լավ հնարավորություններ, որպիսի հիմնական ասելիքը ասվի, եւ եթե մենք նայում ենք, ասենք Սոչիի, Էրմանի ՄԱԿ-ի բանաձևի հետ կապված Սերժ Սարգսյանի արձագանքին, ապա կներեք, եթե Սերժ Սարգսյանն ասում էր դուք որն եք կատարել, իսկ եթե Ալիևը որ ասում է ասեր, որ մեր բախտը բերում է, որ Ալիևի որ ասում է պատրաստությունն էլ այդքան չի, որ եթե ՄԱԿ-ի բանաձևերը ձեռք են տալիս, այդ դեպքում սկսենք իրագործել ՄԱԿ-ի ընդունած բանաձևերը, որ հաստատ Հայաստանի օգտին չեն։ Ամենակարևորը, որ նույն ասենք Սաֆարովի հարցը, որ երբեք ըստ էության չի օգտագործվել, նորից չհնչեց այդտեղ, որովհետև երբ որ Ալիևը խոսում էր խաղաղ ճանապարհով լուծման մասին, ապա ինձ թվում է ամենահարմար տեղն էր ասելու կամ որ արդյոք Ադրբեջանի իշխանությունները նպաստում են այդ խաղաղ լուծման, եթե ասենք խաղաղ քնած մարդուն սպանողին հերոսացնում է հանրապետության նախագահը իրենց։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ընդամենը շատ թույլ արձագանքեր, թույլ խոսքեր, որովհետև մեր դիվանագիտությունը հենց նրանով է տարել Փակուղի եւ Ղարաբաղյան հարցը եւ ընդհանրապես, ասենքն Հայաստանի վարկանիշը, որ ցածր է բոլոր առումներով, պատճառը դա է, որ մենք չենք ունեցել դիվանագիտություն, որ նախագահը երբ որ գնում է նման տեղ, կներեք մի հատ այդ նույն թղթի կտորը չկար, որ իմանայինք, լավ, եթե Ալիևը չէր խոսում, կրկնում եմ ՄԱԿ-ի բանաձևերի մասին, ինչ էր ասում Սերժ Սարգսյանը, արդյոք այն տպավորությունը, որ այդ հանդիպումից ստացվեց աշխարհի առաջ, դա մեզ ձեռք էր տալիս, երբ որ չերևաց, թե իրականում, ասենք, ովքեր են խախտել սկզբից սահմանը, ովքեր են, ասենք, ներկայացրել, ովքեր են փորձում պատերազմի միջոցով լուծել այս խնդիրը։ Այսինքն ամեն դեպքում մենք միշտ հանդիպում ենք Հայաստանի իշխանությունների թույլ քայլերին, թե Պուտինի հետ իրենք առանձնազրույցում ինչ են խոսել, դա այնքան էլ կարևոր չի։ Ես երևի սահուն անցում կատարեմ նաև Սերժ Սարգսյանի հարցազրույցին, Arnews-ին, երբ որ, ասենք, ինքը ներկայացնում էր առաջինը, ասենք, ցույց տալով, որ իմիջիալոց Արտակ Ալեքսանյանի, եթե աչքերին ուշադիր նայենք, երբ որ այն պահին ասեց, ասենք, Երևան կմտնեն, եթե կարող են մտնել Երևան, եւ մենք ասենք կպատասխանենք, չեմ կարծում, որ ասենք Հանրապետության նախագահի շուրթերից պիտի նման խոսք դուրս գա, այսինքն այդ որ երկրի նախագահն է ասում, մենք ասենք կարող են Երևանը գրավել, բայց մենք ասում պատասխան կտանք։ Մենք տեսնում ենք, որ ըստ էության չեն բարձրացվել այն հարցերը եւ Պուտինի հետ հանդիպման ժամանակ, տեսնում ենք, որ նույն ասուլիսով երևաց նաև անգամ Հայրապետյանի հետ կապված շատ անհասկանալի էր, որովհետև կներեք, ես չեմ կարծում, որ Պուտինը չէր ճանաչում եւ պարզվեց նաև, որ Սերժ Սարգսյանը արդեն համարյա թե մի ամիս է լռանում են նորեն, ասենք Հայաստանի իշխանությունները արձագանքում, երբ որ քայլեր ձեռնարկում, երբ որ դա վաղուց էր պետք անել, այն դեպքում, երբ որ Լևոն Հայրապետյանը այն բարերարն է եղել, որը, ասենք, շնացրել է Արցախը, նաև համենայն դեպս
այն մարդն է, որ չեմ կարծում, որ ասենք Ռուսաստանում իրեն չճանաչեն, առավելևս Պուտինը, առավելևս այդ աղմակահարույց գործի հետ կապված։ Այստեղ կներեք, այսինքն արդեն կասկածներ կան, որ ինչ որ բան ինչ որտեղ այն չէ, եւ Հայաստանի իշխանությունները այնքան էլ շահագրգռված չեն, կարծես թե որպիսի Լևոն Հայրապետյանի անգամ խափանման միջոցը փոխվի։ Մենք գիտենք, որ ասենք ինքը ունի առողջական խնդիրներ, իսկ այդ առողջական խնդիրների այնպիսին են, որ անգամ մեկ հիվանդությունը բավարար էր, որպիսի խափանման միջոցը փոխեին։ Մենք տեսնում ենք, որ Սերժ Սարգսյանը վերջում, եթե հիշում եք, ասաց, որ բարեկեցության հիմքը դա աշխատանքն է։ Ինձ թվում է ինքը դա իր շրջապատի մարդկանց, այդ թվում ասենք Սաշիկին, Վաչոյին եւ Միշիկին պիտի ասի, որ բարեկեցության հիմքը ոչ թե խլելն է, թալանելն է, ուրիշի սեփականությունը խլելն է, այլ աշխատանքն է։ Եվ ցավոք սրտի իր շրջապատի մարդկանց մոտ այդ սկզբունքը չի գործում։ Այդ ամենով հանդերձ, ասենք, վերջում լրատվականները տեղեկացրեց, իշխանական աղբյուրները տեղեկացրեցին, որ Սերժ Սարգսյանը գնում է հանգստանալու։ Այն հայտնի անեկդոտը կա, որ օրագիրը, որ նայում է հայրը երեխայի, ասենք մաթեմատիկայից 2, բոլոր առարկանց 2 եկեցողությունից 5, ասում է այդ տրամադրությունն ես նաև երկելու այդքանից հետո։ Հիմա այդ ինչ արեցին, այդ ինչ ծանր աշխատանք էր, որ հիմա գնում են, ընդ որում համենայն դեպս այսօր Հայաստանում այն վիճակը չէ, որ նախագահը պիտի գնա հանգստանալու։ Որ ասում հանգստանալ, հրաժարական տվեք, թող ամբողջ ժողովուրդը հանգստանա ձեզանից, որովհետև իրոք մենք այսօր փառք Աստծո ունենք հրաշալի տղաներ, հրաշալի զինվորներ, որոնք ասենքն կարողացան համենայն դեպս համարժեք արձագանք, մի բան էլ ավել արձագանքել, ասենք այդ սահմանային խախտումներին։ Սերժ Սարգսյանը կարող էր այդ հանգստանալու այդ մի օրվա ծախսը անգամ բավական էր, որպեսզի այդ ընտանիքներին ներկայացնի, գումարներ տային, այսինքն երևար, որ հանրապետության նախագահը այդ ընտանիքների կողքին է, գնար այդ ընտանիքները, համբուրեր այդ ծնողների ձեռքերը, այդ մայրերի ձեռքերը, որոնք ասենք նման որդիներ են ծնել, գնար սահման, կներեք գիշերեր այնտեղ, որ հասկանան, որ նախագահը կա, գլխավոր հրամանատարը կա եւ իրենց կողքին է, ոչ թե ասենք հանգստանում է կամ չգիտեմ գումարներ է ծախսում տարբեր տեղերում, պարզ չի թե ասենք ում գումարներն են եւ ինչպես են, այսպես ասած ձեռք բերվել աշխատանքի արդյունքում արդյոք թե ոչ։ Ինչևէ, այդ հանդիպումը, որը տեղի ունեցավ, ընդամենը կրկնում եմ, ոչինչ չտվորեն իմաստով, որ իհարկե Ռուսաստանին պետք էր, որպեսզի, ասենք, իր դերակատարությունը մեծացնի տարածաշրջանում, մանավանդ որ ինքը, ասենք, արևմուտքի հետ կապված խնդիրներ ունի եւ, ասենք, երկու նախագահները նաեւ իրենց պահվածքով Պուտինի մոտ դա էին ապացուցում Ռուսաստանի, ասենք, նշելով նաեւ դերակատարության կարևորությունը։ Իհարկե ես տարբեր առիթներով ասել եմ, որ Ղարաբաղի հարցը դա նման է այն հավին, որը ամեն օր ոսկի ձու է ածում եւ գերտերությունների համար այդ խնդիրը ոսկե ձու է ածում, այսինքն նրանք հնարավորություն են ունենում, այսպես ասած, իրենց ազդեցությունը ունենալ, շարունակել ունենալ տարածաշրջանում եւ ստատուս քվոն համոզված եմ, որ չի փոխվելու, որովհետեւ գերտերությունները որքան էլ անեն առանձին հայտարարություններ, իրենք համոզված են, որ խախտումը անկանխատեսելի է եւ պարզ չի թե արդյոք այն գերտերությունը կամ այն ուժը, որը կփորձի խախտել, ավելի լավ դիրք կստանա, քան թե միջև հիմա էր։ Այնպես որ ես համոզված եմ, որ ձեր թորներն էլ իմ թորներին այդ հարցը կտան Ղարաբաղյան հարցի հետ կապված, դա լուծելի չի, որովհետև չկա այն տարբերակը, որը ձեռնտու կլինի եւ երկու ժողովուրդներին,
եւ իհարկե գերտերություններին։ Մնացածը երևի հարցերի Պարոն Մելիքսյան, հայ գերի հետ կապված, նրա սպանության կապված հանդիպման ժամանակ ինչպեսին պետք է դներ Սարգսյանի, չգիտեմ, հարցադրումները այդ առումով, քանի որ գիտենք, որ նա ուղղակի հարցրել է դուք սպանել եք, Ալիևն ասել է ոչ միգուցե վախից է մահացել եւ այլն եւ այլն։ Ինչպեսին պետք է դներ նաեւ միջազգային հանրության արձագանքը, միջազգային կառույցներ ընդունել այդ մասին։ Ես սկզբից որ նշեցի, այսինքն այն հարցերը, որոնք պիտի իրոք հրապարակային բարձրացվեին եւ Սաֆարովի հետ կապված եւ այդ գերու հետ կապված, ընդ որում դա ոչ թե պիտի այն մասը, որ կներեք ցույց են տալիս, այդ մասն է, որ չխչկացնում էին ապարատները, այդ ժամանակ էր պետք ասվել, որովհետեւ այստեղ շատ կարեւոր է, որ այն մի քանի նախադասություններ, որ ասվեց, այդտեղ ասվել, որ այսինքն ձեր ասած տարբերակը, որ ասենք ինչպես է հնարավոր, ասենք խաղաղ բանակցություն կամ երբ որ դուք ձեր երկրում չեք նպաստում կամ դուք գցում եք YouTube մի տեսանյութ, որ այդ մի քանի ժամ հետո այդ մարդը պիտի մահանա, հասկանում եք, այսինքն դա արդյոք նպաստում է, բայց դա պիտի ասվեր, նկատի ունեմ հենց այն սկզբից, որպեսզի ամենայն դեպս չերևար, որտեվ այն մասերը, որ տվեցին հեռուստացույցով ամենայն դեպս դա որևէ ձևով չէր երևում, որ ասենք որևէ տարբերություն կա, ընդհանրապես ասենք դուրս եկավ երկուսն էլ ուզում են խաղաղ ճանապարհով լուծվի, Պուտինն էլ շատ ուրախ է, ընդ որում սկզբից որ Ադրբեջանն է ուզում, նաև Հայաստանն է ուզում խաղաղ ճանապարհով, մենք ինչ, ասենք այդ հանդիպումից ինչ դուրս եկավ, որ Հայաստանը ընդունում է այն իրավական բազան, որ ինչպես նշեց Ալիևն, այսինքն ՄԱԿ-ի ընդունած բանաձևերը, իսկ դա մեզ ձեռք չի տալի, բնականաբար, որտեվ այդտեղ ամենայն դեպս այդ տարածքները պիտի հենց սկզբից հանձնվի, այսինքն մենք ըստ էության թվում է թե որը այդքան, այսպես ասած, տարբեր ալիքներով, տարբեր ձևով, ինչպես ասում են, գովազդում են Սերժ Սարգսյանի հարցը, որպես Ալիևին տրված շատ սուր հարց, դա հակառակը, սա մեր դեմ, բումերանգի պես այդ հարցը մեր դեմ է, որովհետև կրկնում, եթե մեր բախտը կրկնում են բերում է, որ Ալիևն էլ այդպես չի փայլում խելքով, որ ասենք ինքը կարող պատասխան, դե եկեք սկսենք մի անգամից մոռանանք Մինսկի խումբ, մոռանանք, չգիտեմ, Ռուսաստանն էլ թող գառնա մեր խավորը, իրագործենք ՄԱԿ-ի ընդունած բանաձևերը, կարող ասել Ալիևը, չէ՞։ Բայց ուզում ասեմ մեզ ձեռք տալիս է, այսինքն եթե կրկնում եմ Ալիևը ընդունել այդ ասածը որպես իրավական բազա, այսինքն Ղարաբաղյան հարցի հետ կապված իրավական բազան արդյոք հանդիսանում է ՄԱԿ-ի ընդունած բանաձևերը։ Դա հաստատ ամենավատ բանաձևերն է, որ ընդունված է Հայաստանի դեմ։ Հասկանում եք, մնացածը թե ասենք մենք ուզում ենք խաղաղ, դուրս եկավ Ալիևն է ուզում խաղաղ ճանապարհ լուծել, մերոնք էլ համաձայն են, Պուտինն էլ շատ ուրախ է, այսինքն ինչ տվեց այդ հանդիպում, տվեց այն, որ կոպիտ ասած ֆիքսվեց, որ իրավական բազան դա ՄԱԿ-ի ընդունած բանաձևերն են։ Չասվեց, ասենք կներեք կրկնում եմ Սաֆարովի մասին, գերիների հետ կապված, հատկապես այդ վերջի դեպքը, որ խաղաղ բնակչին դուք ասենք անգամ այդ տեսանյութից ակնհայտ երևում է թե ինչ, նույնիսկ այդ պահին են ճնշում, եթե նկատում եք, ասենք ձեռքը կոկորտին դրած է ադրբեջանցու ձեռքը, այսինքն նույնիսկ ցանկացած ինչ որ այն ոչ ցանկալի նախադասության համար այդ մարդուն հաստատ ցավ էին պատճառելու, ել չեմ ասում ակնհայտ երևաց, որ անգամ իրենց մոտ այդ գյուղում տեսնում ենք ինչ խոսակցություններ է գնում, ոնց են դիմավորում կամ ինչ մթնոլորտ է ու հանկարծ ասենք անգամ գյուղացիներն են, ասենք դիմադրում, որ այդ մարդուն տանեն, բայց ու միանգամից այդ մարդը ասենք մահանում է։ Այսինքն դա չասվեց։ Իսկ հետո Պուտինի հետ առանձին ինչ են խոսել, դա այնքան էլ կարևոր չի։ Իսկ դա սկսած Հայրապետյանի հարցով, սկսած Ղարաբաղի հարցով, սկսած սահմանային հարցումներով, Հայրապետյանի հարցով հստակ ասեմ, որ ես ճիշտն ասած միշտ շատ զգուշ մոտեցել այդ հարցին, որպեսզի ավելորդ կոպիտ ասած չշահարկվի եւ չփորձեմ վնասել որևէ ձեւ։ Անգամ ես հանդիպել եմ իրենց շտաբի հետ, ասել եմ, որ ես որոշակի ինֆորմացիա ունեմ, որոշակի վարկածներ ունեմ, բայց չէի ուզենա, որովհետեւ դա մի քիչ ուրիշ կարգի հարց է։ Բայց Սերժ Սարգսյանի ասելուց հետո եւ երբ որ ես համադրում եմ նաեւ իմ ինֆորմացիան, իսկ իմ ինֆորմացիան հետեւյալն է. Այն պահից սկսած, երբ որ ասենք Սերժ Սարգսյանը, Լևոն Հայրապետյանը հիասթափված էր Սերժ Սարգսյանից եւ պատրաստ էր ֆինանսավորել ընդդիմությանը, այստեղ այդ շատ լուրջ ճնշումներ ա եղել իր վրա, այստեղից նույնիսկ հայտնի արտգործնախարարության մամլոյ խոսնակը լսարանում Երևանի պետական համալսարանի գլուխ է գովացել, որ մենք ազդեցինք իր վրա, չգիտեմ, ստեղից մարդ են ուղարկել, ես գիտեմ, ասենք ովքեր են գնացել, փորձել, բայց որ Լևոն Հայրապետյանը իրենց համար անկանխատեսելի էր, ինչ որտեղ ազատ մարդ էր, նաև ինքն էր որոշում թե ինչ աներ,
եւ նաեւ այն, որ ինքը Արցախում հայտարարել էր, որ ոչ թե պետք է միջնորդավորված իշխանությունների միջոցով ֆինանսավորում անել, փորձել բարեգործություն անել, այլ անմիջական, դա ակնհայտ է, որ այս իշխանությունների համար ինքը նաեւ ոչ ցանկալի մարդ էր։ Եվ մենք տեսնում ենք, որ եթե կներեք կարող են Երևանի կենտրոնում, ասենք հին Երևանը, ասենք Վաչոյի կամ Վաչոյի տղայի մտքով անցնա, որ դա Իրանը պիտի լինի, հնարավոր է, որ այդ Լևոն Հայրապետյանի սեփականության հետ կապված էլ այդ մարդիկ խնդրեն։ Ուղղակի ես չեմ ուզել միշտ ասել, բայց այն, որ արդեն իրենք ասեցին, դուրս է գալիս, որ ասում եմ, համարյա թե մի ամիսը լռանում է, բայց որևէ ձևով այդ հարցերը Պուտինի կամ չգիտեմ ինչ որ իրավապահ մարմինների հետ կապված, ասենք իրենք ավելի շուտ կարող են բարձրացնել, բայց պարզվում է, որ մինչև հիմա Պուտինը չի ճանաչում եւ ասինքն անունով չգիտի եւ ընդհանրապես տեղյակ էլ չի, երբ որ նման աղմուկ է բարձրանում, այն էլ այն մարդու հետ, որը ես չեմ կարծում, որ ասենք Պուտինը անտարբեր է, որ ասենք Ռուսաստանում ապրող գործարարը լուրջ ներդրումներ է անում, ասենք Արցախում։ Դա հաստատ, ասենք Պուտինի ձեռագիրը չի։ Մենք տեսնում ենք, որ կրկնում եմ, ասենք այս իշխանությունների համար, ասենք չկա այդ ցավը, այդ զինվորի համար, չկա, ասենք այդ երկրի համար մտահոգություն է։ Ժողովուրդը հոգնել է, հասկանում եք, իսկականից մենք նույն այդ զինվորների մեր տղաների մահվան օրերին, ասենք, եթե քաղաքում երեկոյան դուրս եք եկել կամ ռեստորանների կողքով անցել եք, տեսել եք ինչ հրավառություններ ա, տեսել եք իրենց լակուտ-լուկուտները ոնց են, ասենք, խրախճանքներ անում, այսինքն այդ մարդկանց մոտ այդ ցավը չկա, այսինքն հասարակ մարդը, որը, ասենք, զինվոր ա տվել այս երկրին, պարզվում է, որ, ասենք, այս մարդու համար, ասենք, ուրիշ երկիր է, այս մարդու համար ուրիշ աշխարհը, այս մարդը կարող է ամեն ինչը դնել, նույնիսկ իր զավակին դնել զոհասեղանին, բայց ուրիշները ընդհանրապես զբաղված են փող աշխատելով։ Բայց դա երկար չի կարող շարունակվել, որովհետև, այսինքն, ինչպես ասում են, համբերության բաժակը վաղուց լցվել է, փոխվել է, արդեն այդ երկրորդ, երրորդ, չորրորդ բաժակն էլ է լցվել, եւ համոզված եմ աշնանը լուրջ գործընթացներ են գնալու եւ իշխանությունները որքան էլ փորձեն կեղծ օրակարգեր մտցնել, նկատի ունեմ սահմանադրական բարեփոխումներ կամ մեկ այլ, դա չի հաջողվելու, որովհետև այն քաղաքական ուժերը, որոնք կոպիտ ասած իշխանությունների վերահսկողության տակ չեն, նրանք հաստատ կանգնելու են, իսկ ժողովուրդը ավելի պատրաստ է, ժողովուրդը ինքը համոզված եմ, սպասում է այդ օրվան, որ իրենք պիտի գան փողոց, իսկ փողոցի հետ միասին, հրապարակի հետ միասին իշխանությունները դիմադրելու որևէ ռեսուրս չունեն։ Այս իշխանությունը երբեք Հայաստանում իշխանությունը այդքան թույլ չի եղել, այսքան ոչ լեգիտիմ չի եղել։ Մենք տեսնում ենք, որ ասենք բոլոր ոլորտներում նկատի ունեմ նույնիսկ զինվորականներից սկսած, ասենք ոստիկանության աշխատողներ, ազգային անվտանգության, բոլորը դժգոհ են, շարքային մարդը դժգոհ է։ Անկամ վերևներում էլ ապահովագրված չեն, այն մարդիկ պաշտոնյաները ապահովագրված չեն, որտեղ մենք տեսնում ենք Սերժ Սարգսյանը կարևոր չի ով իր համար ինչ է արել, այսինքն նույն ընտրաշարժների ժամանակ, նույն չգիտեմ, ընտրությունների ժամանակ ինքը պատրաստ է ցանկացածի զոհաբերելու, միայն թե իշխանությունը մի քանի օր ավել պահի։ Կապված մյուս հարցը, որ Թուրքիայի հետ կապված որ ասում եք, այսինքն մենք տեսանք, որ նորից մեր իշխանությունների քայլերը մանկական քայլեր են, այսինքն ինքը Էրդողանին, նույն պարզ չէր այն ժամանակ Էրդողանը, բայց ես չեմ կարծում, որ իրենց համար կամ այդքան էլ պարզ չէր, որ Էրդողանն է ընտրվելու, բայց իրանք էլի, ասինքն հրավիրում էին ցեղասպանության 100-ամյակին այստեղ, ընդ որում մանկական տարբերակը, որով ես Էրդողանի տեղը լինեմ, ես կգամ մի հատ լավ կգրկա խառնվեմ, կասեմ գնամ ծաղիկներ դնենք բոլոր այդ թվականներին զոհված բոլոր ազգերի, չգիտեմ, էլի հասկանում եք, լավ պաս են տվել մերոնք, ուղղակի իրենք հիմա հասկացել են, որ հիմարություն են արել, հիմա փորձում են, ասինքն այդ հարցազրույցում, որ ասում է Էրդողանը, այսինքն մեր համար պատիվ չի, հա, ոնց ասեց, որ հայ լինի, այսինքն սա մանկական տարբերակը Էրդողանի ասածն էլ մի բան չէր, բայց ասենք նման համարժեք ձևով պատասխանել էլ մի բան չի, ուղղակի, բայց այդ նույն մարդուն ասենք հրավիրում են կամ ինքը ասենք ասում է թուրքերը միշտ այդպես են եղել, դե հասկանում եք ինչի եք թուրքական արձանագրությունների հարցը մտցնում։
ինչի եք այդքան այսպես ասած սիրախաղի մեջ մտել Թուրքիայի հետ, ինչի եք գրկա խառնվում Թուրքիայում, երբ որ Հայաստանին գոլ էին խփում։ Այսինքն մենք նայում ենք, տեսնում ենք մանկական քայլեր են, այն շախմատիստ իր այսպես ասած լեզվով ասեմ, շախմատում են սկսնակները ոնց է, չէ, թակուին վերցնում են, այն առաջ երկրորդ քայլից, ասենք սկսում են տանել տարբեր տեղեր, այսինքն մանկական քայլեր են, մի քայլանոց մատի տարբերակ ու անընդհատ ձախողումներ։ Մենք տեսանք, որ վերջի շրջանում, վերջի 6 տարվա ընթացքում մենք որևէ ոլորտ չկա, որ ասենք հաջողություն ունենանք։ Ընդ որում դա ոչ թե ժողովրդի աչքերից է երևում, սա նաև վիճակական ծառայության տվյալներով այդպես։ Մենք տեսնում ենք, որ որևէ առաջընթաց չկա։ Եվ այս իշխանությունը նույնիսկ, որ ասում մտքով անցնում է վերարտադրվելու։ Դա կներեք երազ է իրենց համար, բայց ես համոզված եմ, այս ժողովուրդը քաղաքական ուժերի հետ միասին չի թողնի, որ իրենք դրան հասնեն, հաստատ երազախապ կլինեն այդ իմաստով։ Այնպես որ Թուրքիայի հետ կապված հարաբերությունները հետագայում, ասենք, ինչպիսին կլինեն, արդեն երևաց, որ ասում եմ, նորից հետ գնացինք նույն իրավիճակին, ընդ որում ավելի վատ տարբերակով, որովհետև այն ժամանակ գոնե սենց որ ասում եմ հիմար քայլեր չէր արվել եւ սխալներ չէին արվել։ Սառացված վիճակ կար, բայց ամենայն դեպս այնպես չէր, որ մենք կորցրեցինք այդ մի քանի տարվա ընթացքում ցեղասպանության ճանաչման գործընթացը դանդաղեց, մենք տեսանք, որ նույն նժարի վրա դրվեցին, որ թուրքերը օգտագործեցին այդ հնարավորությունը անգամ կարգավիճակ փորձելով ստանալ Ղարաբաղյան հարցի հետ կապված միջնորդի անով, բայց եթե այդքան բանը շուտ պիտի հասկանային, ընդ որում այդքան էլ բարդ չէր հասկանալու համար, ինչ տվեց, այսինքն այդ հայ-թուրքական արձանագրությունները, պառակտեց Սփյուռքը, Հայաստանի, այսպես ասած, խաղաքարտերը, սկսած ցեղասպանությունից եւ նույն Ղարաբաղի հարցի հետ կապված նաեւ մեր դիրքերը ավելի թուլացան, որովհետեւ մենք տեսանք, որ ամենից պայմաններ են դրվում մեր առաջ սահմանի բացման հետ կապված, այսինքն չկարողացանք դա մատուցել, այսինքն որևէ ձևով, այսինքն այդ արձանագրությունները մեզ օգուտ չեն տվել, հաստատ վնաս են տվել, չհաշված, որ ցույց են տվել, որ ասենք թուրքերը միշտ օգտվել ժամանակը ցույց է տվել, որ թուրքերը միշտ օգտվել են մեր կներես հիմար քայլերից եւ շահել են, եւ այսօր էլ են շահել, հասկանում եք, իրենք այսօրվա դիրքը իրենց համար շատ ավելի լավն է, քան թե ընդհանրենք միջև այդ արձանագրությունները։ Էլ չեմ ասում, որ ցեղասպանության հետ կապված, ասենք, չի երևում, թե ասենք ինչ են անում մերոնք, ուղղակի մեր դեսպանությունները ընդհանրապես անգործության են մատնված, բացի մի քանի օր կա, ասենք, այդ անկախության օրն է, որ նշում են, ցեղասպանության օրն է, ասենք, ծաղիկ են դնում, մնացածով պարշի։ Նույնիսկ կներեք, Սփյուռք են պառակտում, փորձում են իրանց կառույցները ստեղծել, այն կառույցները, որ իրանց չեն ենթարկվում, եւ չհաշված, որ ցեղասպանության հետ կապված, ասենք, որևէ լուրջ քայլ չի արվում, ել չեմ ասում, որ մենք հաստատ 100-ամյակը պիտի լինի, ցեղասպանության 100-ամյակը պիտի լինի առանց Սերժ Սարգսյանի, որտեղ այսօր մեկ մարդ է որոշում, այդ մեկ մարդը դա Սերժ Սարգսյանն է։ Եվ ինչպես ես ասացի, Գագիկ Հարությունյանը, որ ասում է դարձնենք մարդակ կենտրոն սահմանադրություն, եթե իր մտքում կամ որևէ մեկի մտքում Սերժ Սարգսյանն է, ապա դա Հայաստանի կործանումն է։ Եվ իրենք, ասենք, ընդ որում կործանումն է այն իմաստով, որ ըստ էության այն համակարգը, որ իրենք են առաջարկում, դա նաև լինելու է անպատասխանատվության տարբերակով, այսինքն հիմա եթե գոնե գիտենք Սերժ Սարգսյանին կարող ենք ասել դու ես ինքը այն ժամանակ միջնորդավորված անելու, պարլամենտական մեծամասնության ղեկավար լինելով, վարչապետն էլ նախագահն էլ, ասենք, ուղղակի ընտրությամբ չի լինելու, այսինքն դառնալու է մի աներևույթ, այսինքն Հայաստանը ունենալու է մի աներևույթ իշխանություն ու պատասխանատվություն ընկնելու է, ինչպես նախորդ անգամ ասեցի, ասենք Սամվել Ալեքսանյանների կամ այն մեծամասնականով անցած մարդկանց ուսերին։ Եվ ժողովրդին ասել են դե մենք ինչ անենք, վարչապետը էս մարդն է, հանրապետության նախագահն էլ էս մարդն է, բայց իրականում որոշվելու է ամեն ինչը կուսակցությունում, որը այդպիսին որպես չկա, որտեղ հանրապետական կուսակցություն որպես այդպիսին չկա։ Աշխարհում ես չգիտեմ քանի կուսակցություն ա եղել, որ կուսակցությունը պահանջել է ինչ որ մեկի հրաժարականը, մի քանի տարի հետո այդ մարդը դառել է իրենց կուսակցության նախագահը։ Ես դրա համար նախագահական ընտրությունների ժամանակ, որ ասում եմ Սերժ Սարգսյան, քեզ որևէ կուսակցություն չի կարող հաղթել, որովհետև դու շատ արագ կարող ես դառնալ այդ կուսակցության նախագահ, եթե անգամ այդ կուսակցությունը պահանջել է քո ժամանակին հրաժարականը։ Քեզ ոչ մի օլիգարխ չի կարող հաղթել, որովհետև ամենամեծ օլիգարխը դու ես։
Հասկանում եք, իրեն կարող է հաղթել միայն հասարակ մարդը, հասարակ մարդիկ, որոնց հետ կլինեն նաև քաղաքական ուժերը, որոնք արդեն նաև վերցնում են պատասխանատվություն, որտեղ այսօր այն քաղաքական ուժը, որը փորձում է այտենց հայերեն բառը այդքան էլ լավ չի էլի ասել, ասենք մասկիրովկա անել ամեն ինչը, հասկանում եք, պահանջել Պուտինի հրաժարական, մեղադրել ռուսներին կամ չգիտեմ ում, դրանք բոլորը ծառայում են Բաղրամյան 26-ին, որովհետև այսօր մենք հասկանում ենք, որ տեսեք, հիմա ես երեք մի քանի հոգով sense բոլոր ալիքներով ցույց էին տալիս։ Ակնհայտ մարդիկ, որոնք ասենք Բաղրամյան 26-ի հիմնականում, ասենք այսպես ասած, պատվերն են կատարում, իրենց մարդիկ են, բոլոր մարդիկ, որոնք ոչ մեկ չի ճանաչում, բայց sense լցված էր ամբողջ դահլիճը կամերաներով, ու մարդիկ, որոնք ասենք կներեք սնվում են Բաղրամյան 26-ից, մեղադրում էին ռուսներին սահմանային խախտումների հետ կապված։ Հասկանում եք, ասենք Սերժ Սարգսյանը դուք կներեք, որ 2-3 ակումբը կոչվում, ասենք ես իշխանությունը չեմ հասկանում, քանի 30 ունի։ Հասկանում եք ինչ եմ ասում։ Ես այստեղ 2-3-ը մենք հասկանում ենք, որ ամեն ինչը բազմակողմանի ցույց տալ, բայց իրենց մոտ է տարբեր 30-անի տարբերակը իմ համար անհասկանալի է։ Այսինքն Կարեն Բեկարյանը մենք գիտենք, չէ՞, ասենք ով է։ Ասենք Կարեն Բեկարյանը մեղադրում է Ռուսաստանին, առաջի կետեմը մեղադրում է, ասենք Ռուսաստանին, չգիտեմ, ասենք դուրս է գալիս Սերժ Սարգսյանը սահմանային բաների համար մեղադրում է, որտեղ չկա Հայաստանում, այսինքն այն մարդիկ, որոնք մենք հասկանում ենք, այստեղ գիտենք ովքեր են գալիս, չէ՞, ասենք իմ ասուլիսներին գիտենք ովքեր են գալիս, եւ ասենք եւ ովքեր չեն գալիս։ Չէ՞ մի հատ տղա կար, որ գալիս էր Բաղրամյան 26-ը նկարում էր, որ ասեցինք էլ չի գալիս։ Հիմա դե YouTube-ից գիտեն, կարում են վերցնում են։ Ոչինչ, մենք իրանց օրիգինալը տալիս ենք, խնդիր չունենք մենք։ Բայց ուղղակի, ասենք քաղաքական ուժերը ունեն պատասխանատվություն արդեն։ Էնպես չի, որ մեկը կարող է, ասենք, ձև անի, որ չգիտեմ ինչ, չկա ակնհայտ է, այսօր մեղադրել որևէ մեկին, ասենք տանը կոպիտ ասած գողանում են, տանը թալանում են, մեղադրել ինչ որ մեկին, այդ արդեն մեղմ ասած մանկամտությունն է, ավելի կոպիտ ասած պատվեր է Բաղրամյան 26-ից։ Մենք այսօր էլ ժամանակ չկա, հասկանում եք, դուրս եկեք փողոց, տեսեք չհաշված մի քանի հոգու, մի քանի ընտանիքներ, մարդկանց ահավոր վիճակ է։ Սկսած դասախոսից, սկսած զինվորականից, սկսած բիզնեսմենից, մենք տեսնում ենք, որ մարդիկ անզոր են, անզորությունից չգիտեն ինչ են։ Ներվային վիճակ մարդկանց ահավոր վիճակում են մարդիկ։ Սենց չի եղել։ Պատերազմի ժամանակ մարդիկ հույս են ունեցել։ Պատերազմի ժամանակ մարդիկ հավատացել են, որ այս դժվարությունները գիտեն ինչի համար են տանում եւ գիտեն հետո ինչա լինելու կամ հավատում էին, չէ՞, մեր տղաները հիմա էլ էս այն զինվորը որ կանգնած է, ինքը հավատում է, բայց ասենք իր ծնողը այսօր ահավոր վիճակի մեջ է։ Այս այնքան ընտանիքներ գիտեմ, որոնք ասենք զոհ են տվել, մի տղա ունեցող ընտանիք գիտեմ, որ զոհվել է, բայց հիմա այդ ընտանիքը Հայաստանում չի ապրում։ Այսինքն այդ զինվորը կոպիտ ասած զոհվել է այստեղ, այս հողի համար, բայց իր ընտանիքը, իր մայրը, հայրը այստեղ չեն ապրում։ Հասկանում եք։ Էսա ես ընտանիք գիտեմ, որ 3-4 զոհ ա տվել, այսինքն 2 եղբայրներ են մահացել, քրոջ տղան է մահացել։ Հիմա այս ընտանիքը այստեղ չի։ Այսինքն Գոլեցյանների ընտանիք կա, որը այստեղ չի։ Հասկանում եք։ Մարդիկ հերոսներ են տվել։ Հիմա նույնը, ասենք, այս ընտանիքները, որ զոհ տվեց, Սերժ Սարգսյանը ինչ հանգստանալ, այդ ինչ է կարեն, որ թող ինձ ներեն, որ ասում է թուրքական բարերով դորտու բեշ եք արել, որ ասում եմ, այս ինչ արեցիք, որ հիմա գնում եք, ինչից եք հանգստանալու, այս թուղթը բռնելուց եք գնում հանգստանալ, ինչից եք հանգստանում, ինչ հանգստանալու բան կա, երկիրն այս վիճակում է, ինչ եք հանգստանում, այդտեղ որ ասում եմ, մեռակ գործ անելով, ինչ արեք, իրեք, քանի օրեր, ասենք, որ ասում եմ, քանի շաբաթեր չկար, չէ, որ ասում եմ, հարգելի, ասենք, անհայտ կորած էր, բացակայեր, ինչ էր, հիմա ուր է գնում հանգստան, ինչից է, ումից է հանգստանում Ժողովուրդ, ասում եմ, ամենալավ ճանապարհը հրաժարական տվեք, գնացեք թող ժողովուրդը հանգստանա։ Դրանից լավ հանգիստ կազմակերպեք, որ ասում եմ, բոլորի հանգիստը։ Իրոք հաստատ համոզված եմ տոնախմբություն կլինի Հայաստանում։ Կմոռանան մարդիկ իրանց, որ ասում եմ, սոցիալական խնդիրները, հարևանի պարտքը, օրվա հացը, դե վաղը ոնց են հարևանի 1000 դրամը վերցել են տալու կամ խանութներում ցուցակները կա, տեսեք, չէ, ինչա կատարվում։ Մենք այսօր։ Ես փողոցում որ գնում եմ, ինձ մարդիկ մոտենում են ասում են, պարոն Հարությունյան, մեր վերջը ինչ է լինելու, ես ասում եմ, մերը լավ է լինելու, բայց իրանցը Կադաֆիից վատ է լինելու։ Ես էդ եմ ասում, այսօր էլ եմ ասում, իրանցը վատ է լինելու։ Որտեվ Կադաֆին, եթե նայեն, նույնիսկ նայում են, տեսել իր ժամանակ մարդիկ վատ բաներ շատ արել, բայց իր գոնե ժողովուրդը վատ չի ապրել, բայց մենք համ ասենք զոհ ենք տալիս, համ վատ ենք ապրում։ Ասենք բոլոր իմաստներով այս ժողովուրդը մարդ մի թշնամի չի ուզում ունենա, այս մարդիկ, ես չգիտեմ, հույսները ինչի վրա են դրել, ասենք որ միլիոնավոր մարդիկ
մարդկանց դարձան իրենց թշնամի։ Իսկ դա որ ասում եմ պատժվում է։ Այսինքն բանը չի հասնելու մինչև Աստծո պատիժը, հասկանում եք, ավելի շուտ ալնելու այդ պատիժը։ Ես որ ասում եմ երբեք այտենց դաժան բաներ չեմ ուզում ասել, բայց արդեն ասում եմ տեսնում եմ որ չկա, որովհետև իմ համար շատ դժվար է մարդկանց միջով ասեն գնալ, մարդիկ մոտենում են, հարցնում են, տեսնում ես բարձրագույն կրթությամբ մարդը ասենք տաքսի է քշում, բայց չգիտի, ասենք այդ գումարը չի կարում, այդ հարկերն է, չգիտեմ, ամեն ինչն է, որևէ ասինքն լուսավոր կետ չկա։ Իսկ այսօր ասել, որ հնարավոր է ինչ-որ ձևով վերարտադրվել, բացառվում է, չկա տենց բան։ Մենք մեր 4-րդ ծամանցությունը չի փոխվելու եւ 4-րդ նախագահը որևէ կապ չի ունենալու Սերժ Սարգսյանի հետ, այն իմաստով, որ հաստատ, որ ասում է, գնալու է դա դեպի այդ բոլոր գործերը բացվելու է։ Հնարավոր չի, որպեսզի, ասինքն վերարտադրություն լինի։ Ում ուզեն հիմա կներեք դա կլինի մի հատ թույլ տարբերակով, ասենք իր շրջապատից, փեսայի տեսքով կլինի, չկա տենց բան։ Բացառվում է, ես ասում եմ, ես ասել եմ, որ ես մի քանի անգամ եմ ասել, հիմա էլ եմ ասում, որ Հայաստանում եկել է մի իրավիճակ, որ եթե քաղաքական ուժերը չփորձեն ամորտիզատորի դեր կատարել, գալու է մի պահ, որ ժողովուրդը Չարենցի ասած ամբողջները խելագարված, որ ասում եմ մտնելու է նստավայր, մտնելու է հիմնարկներ, այդ խլածները հետ են բերելու, վատ են վերջացնելու։ Ես համոզված եմ դրանում։ Չի կարող, ասենք, մարդը դիմանալ դրան, արդեն էլ բան չկա, ասենք, որտեվ գնացողը կարողացել է գնալ, այսօր ոչ տուն են կարում ծախեն, որ գնան, ասենք, ամեն շփվում ենք, չէ՞, այդ մարդկանց հետ, իմ շրջապատը շատ մեծ է, ել չեմ ասում, ասենք, կուսակցություն տարբեր կառույցներից ինֆորմացիան կա, ամբողջ մարզերում մենք գիտենք, չէ՞, ինչ է կատարվում։ Հետո սահմանային հետ կապված, ասենք, հիշում եք իր խոսքերը, որ ասում էր թող գան ներքև ապրեն, չէ՞, դե տեսանք ոնց է, ինչ է կատարվում սահմաններում։ Հիմա պիտի գային այդ մարդիկ, բայց սահմանային գյուղերում, բայց չստեղծեն այն պայմանները, այն բիզնես միջավայրը, ասեմ, մարդուն բանես չանեն, արտոնություն չտան, որ այս մարդը գնա այդտեղ։ Ես համոզված եմ, ես շատ լավատես եմ, որ ամեն ինչ լավ է լինելու առանց այս իշխանությունների, իհարկե, մեր ժողովուրդը դիմացել է, սրանել է, այս ծանր օրերն էլ է դիմանալու, բայց Աստված չանի, որ ասում եմ, իրանք իրենց կամքով չգնացին։ Եթե փողոցը լցվեց եւ իշխանություններն էլ փորձեցին, ասենք, բան անել, դիմադրել, հաստատ վատ է լինելու։ Ես չեմ ուզում, արյուն լինի, հասկանում եք, ես միշտ դեմ եմ եղել։ Մենք միշտ ասել ենք անցնցում իշխանություն։ Եթե ցնցում եղավ, դրա մեղավորը իշխանություններն են, որտեղ մեր ժողովուրդը ցնցում չի ուզում։ Հայը հայի վրա չի կրակի, հասկանում եք, բայց եթե որ ասում հասցնեն, բանի արդեն կրակել չի լինելու, ոտի տակ են գցելու։ Մի քանի հոգի են, ախր մարդ էլ չկա հետևները։ Հանրապետական ինչ հանրապետական, չկա այդպես մարդ։ Այդ մարդիկ 50 տարեկանում են դառել հանրապետական։ Այդ նույն 92-3 թվին հանրապետական կային ժամանակ դրանցից ո՞ր էր հանրապետական։ Այդ մարդիկ Աշոտ Նավասարդյանի հետ կապ ունեցել են, ԱՄԿ-ի հետ կապ ունեցել են։ Մեկ կոմունիստներ հետո դառել է ՀՀՇ, հետո դառել է, ասենք, հանրապետական կամ չգիտեմ, վաղը պիտի ուղղակի այն որ ասում կուսակցությունների դռները փակել այդ իշխանափոխությունը, որ հանկարծ չգնան մտնեն այդտեղ նոր կուսակցություն այդ մարդկանց, ասեմ։ Այդ մարդիկ Հայաստանում այսօր կուսակցական արդեն խնդիր չի, կուսակցությունների խնդիր չի։ Ես ասել եմ տարբեր առիթներով, եթե կուսակցությունները անգամ գրասենյակները փակ են գնան, այս իշխանափոխությունը տեղի ունենալու։ Հիմա ինչքան շուտ, այնքան լավ, այնքան մենք քիչ կունենանք։ Եվ մենք պիտի ունենք մի հատ նախագահ, որ տեսնենք, ասենք, որ ասում են ցավը մեջը կա այդ զինվորի հետ կապված։ Մենք չենք տեսնում, չէ՞, ծիծաղուալ, չգիտեմ ինչ, տոնախմբություններ, քեֆեր, ես արդեն մեր տունը այդ բանի ավանում է, այդ հարսնակարին, այդ որ տեսնում ենք, չէ՞, իշխանությունները ոնց են գնում ուտում խմում, ոստիկանները գալիս ճամփեքը փակում են, բան, լավ, ասենք, ինչ որ ասում, այդքան կարելի է ուտել։ Այդ մի հատ բան կա, անեկդոտ կա, մեկ չաղը Նիհար հանդիպում են, այդ չաղը Նիհարին ասում է, բանը, քեզ որ տեսնում եմ, մտածում եմ երկրում սով է։ Նիհարն էլ ասում է, քեզ էլ որ տեսնում եմ, մտածում եմ, թե սովի պատճառը որն է։
Հասկանում եք, հիմա էս է, եթե այս իշխանությունները բան են անում, այդ աստիճան են պատկերացնում իրենց ապագան, դա արդեն ողբերգություն է։ Մանրոն, եթե ոչինչ մի փոքր կանխատեսում անեք քաղաքական հաշվին վերաբերյալ, ինչպես է կանխատեսումները ինչպեսին կլինի հաշվում։ Ուրեմն, եթե փորձեն կանխատեսում անել, ասեն, որ Տիգրան Սարգսյանը նստելու է եւ ցուցմունք է տալու Սերժ Սարգսյանի դեմ։ Ուրեմն կարճ կանխատեսումը դա է։ Մենք էլ մեր ասուլիսների ժամանակ մի անգամ ասել դուք չէ, կարծեմ ասել, որ Մելիք Ադամյանն է դառնալու է թանգարան։ Հա, Մելիք Ադամյանը դառնալու է թանգարան ու ասել են, թե ինչքան վատ կարող է լինել իշխանությունը ու տանելու են ցույց տան։ Այնտեղ ասենք այդ ջահելների փոքր արձանները դրած կլինի, մեծերին էլ ասենք մի քիչ ավելի մեծ։ Ծախսերն իհարկե իրանց վրա, իրանց թալանացի վրա, բայց այդ թալանացը հետ է գալու, ունես որ ես համոզված եմ։ Այստեղ խնդիրն է, որ այսօր ողբերգություն է, որ մի քաղաքական ուժ է, ասենք, իշխանության, որը ժողովրդի հետ ոչ մի կապ չունի, ոչ էլ կապ ունի այն գաղափարախոսության հետ, որ իրենք են հռչակել, ասենք, Նժդեհից սկսած, ԱՄԿ-ից վերջացրած, հասկանում եք, որևէ կապ չունեն, իրանցից որն է նժդեհական կամ Նժդեհը, ես ասել եմ, եթե Նժդեհը թեկնածությունը դներ, ասենք, Սյունիքում, իրենք Սուրեն Խաչատրյանին կպաշտպանեն։ Այնպես որ չկա այդպես կուսակցություն։ Էլ Լենինը որ ասում էր կա այդպես կուսակցություն, հիմա ասենք չկա այդպես կուսակցություն իշխանության իմաստով։ Կան մարդկանց խումբ, որոնք ստեղից ընդեղ են վազում։ Այդ նույն մարդիկ կարային հանգիստ լինեին հնչակյան կուսակցության անդամ, եթե ժամանակին Վազգեն Սարգսյանը որոշեր, որ այդ մարդիկ առնետավազք են անում դեպի հնչակյան։ Ուղղակի հանրապետական անուն իրանց շատ էր դուր գալիս, մի քիչ ավելի հնչեղ անուն էր դրա համար, միջազգային իմաստով։ Այսինքն անալոգները կար աշխարհում, դրա համար այդ արեցին։